Ինչպես արդեն տեղեկացրել ենք, օրեր առաջ կյանքից անժամանակ հեռացել է երջանկահիշատակ Վարդուհի Վարդանյանի քրոջ ամուսինը, ով նաև Վարդուհի Վարդանյանի ամուսնու եղբայրն է։ Այս կորուստը ընտանիքի համար շատ ծանր է, քանի որ Ռուբենի համար հորեղբայրը եղել է հայրիկի նման։ Հայկական շոու-բիզնեսում շատերը ևս սգում են Հովհաննեսի մահը։ Մեր սիրելի Հովոյի հիշատակին Լոս Անջելեսում ապրող ընկերների և հարազատների համար կմատուցվի հոգեհանգիստ։ Այս մասին հայտարարություն էր տարածվել դեռ օրեր առաջ։ Իսկ արդեն երեկ դերասան, հումորիստ Արմուշի կինը՝ Լուսինեն, ինստագրամյան հարթակում հրապարակել էր հիշատակի օրվանից կադրեր ու գրել. «Հովոյի գնալով մենք որբացանք»։ Ենք նաև, որ Վարդուհի Վարդանյանի որդին և հարսը շատ ակտիվ գործունեություն են ծավալում հատկապես սոցիալական հարթակներում։ Ամիսներ առաջ էլ «Իմացիր ավելին» հաղորդաշարը անդրադարձ էր կատարել Վարդուհի Վարդանյանին ու զրուցել նրա որդու հետ։ Star News-ը հետևել էր զրույցին ու մանրամասները ներկայացնում ենք ձեզ։ 2006 թվականի հոկտեմբերի 15-ն էր։ Սևան-Մարտունի մայրուղու վրա մեքենան կորցնում է կառավարումն ու շրջվում։ Ղեկին մեր ժամանակների ամենավառ ու սիրելի աստղերից մեկն էր՝ Վարդուհի Վարդանյանը։ Անձրևից ու մառախուղից անանցանելի դարձած ճանապարհին Վարդուհին չի նկատում շրջադարձն ու կատարվում է սարսափելին։ Ցավոք, նրա կյանքը փրկել չի հաջողվում։ Նրան ճանաչողներն ու մտերիմները գիտեն, որ շռայլ էր սիրո մեջ և զուսպ մարդկանց նեղացնելու հարցում։ Չափազանց զգայուն էր, ուներ փխրուն սիրտ։ Երևի թե հենց այդ բաց ու փխրուն ներաշխարհն էր, որ Վարդուհի Վարդանյանը նախօրոք զգացել էր սեփական մահը։ Վարդուհու քույրը պատմում է. «Կանխատեսում չի ունեցել։ Ամեն դեպքում մեզանից ոչ մեկ չի իմացել, բայց նայելով Արթուր Գրիգորյանի հաղորդաշարը մեզ համար շատ զարմանալի հարցազրույց էր ու հարցերի պատասխաններ էին։ Մենք իրենից չէինք սպասում, որ ինքը նման պատասխաններ պետք է տար»։ Հարցնում է Արթուր Գրիգորյանը. «Ճակատագրին հավատո՞ւմ եք»։ Վարդուհին ասում է. «Չգիտեմ։ Ջնջվել է ճակատիցս ճակատագիրը»։ Նմանատիպ հարցեր են, որոնք որ Արթուր Գրիգորյանի հաղորդման ֆորմատի մեջ էլ չէին։ Ամեն դեպքում հարցաշարը մեզ համար անսպասելի էր, առավել ևս պատասխանները։ Հաղորդմանը ներկա էր Վարդուհու որդին՝ Ռուբենը, կնոջ և դստեր հետ։ Ռուբենն առաջին անգամ խոսեց մայրիկի կորստի ու դստեր անվան մասին։ «Ես միշտ երազել եմ, որ աղջիկ ունենամ և անունը դնեմ մայրիկիս պատվին՝ Վարդուհի։ Այդպես էլ եղավ։ Փոքր տարիքից աղջկաս մոտ նկատվում է երաժշտական լսողությունը։ Ես շատ ուրախ կլինեմ, որ նույն ուղիով գնա։ Երևի վերջին հիշողությունս կլինի այն, որ դասից եկա տուն, ուզում էի առանց պայուսակս հանելու նստել ու համակարգչով խաղալ, նա չէր սիրում դա։ Պետք է գայի հաց ուտեի, նոր խաղերս խաղայի։ Վերջին հիշողությունս դա էր, որ ջղայնացավ վրաս։ Իհարկե, փորձում եմ միայն լավը հիշել», նշել էր Ռուբենը։ Ամալիա Հովհաննիսյանի Life Room հաղորդման հերթական հյուրը Արմուշն է։ Հումորիստը անդրադարձել է իր կյանքի կարևոր ու դժվար փուլերին։ Ձեզանից քչերը գիտեն, որ Վարդուհի Վարդանյանի չարաբաստիկ վթարի օրը Արմուշը երգչուհու հետ եղել է մեքենայում։ Արմուշը անկեղծորեն պատմել է դեպքի մասին։ «Թութուշը ինձ տարել էր, որ ես մեքենան վարեի, որովհետև Վարդուհին առավոտները արթնանալու խնդիր ուներ։ Մի օր առաջ պայմանավորվել էինք, որ ես պիտի գնամ, իրեն վերցնեմ, տանեմ Մարտունի համերգի, ու ինքը մեքենայում քնի։ Ես հետո եմ իմանում Վարդուհու մամայից, որ Վարդուհին էդ օրը իրանով ա արթնացել ու շատ շուտ։ Ես գնացի առավոտ շուտ, Եղիշն էլ էր եկել։ Զանգեցինք, իջավ ու ասեց՝ ես քշեմ էլի, ասեցի՝ էլ խի ես ինձ բերել, ասեց՝ գնանք, հետո հետ գալուց դու կքշես, ու գնացինք։ Հասանք, երգեց, վերջում ասեց՝ ես բոլորիդ շատ եմ սիրում, ծափեր ու թեթև անձրև էր գալիս արդեն։ Ես արդեն դրսում էի, ղեկին նստած սպասում էի։ Եկավ, ասեց՝ կյանք, ես քշեմ էլի։ Ասացի՝ հենա կմնայի տունը կքնեի, խի ես ինձ բերել հասցրել ստեղ։ Ասեց՝ նենց հավես ունեմ, ու ես գնացի հետև, նստեցի ու քնեցի։ Անձրևը շատ քիչ եկավ, ու փոշին դարձավ շարիկ, ու էդ ավելի վտանգավոր ա, քան սառույցը։ Ու էն եմ հիշում, որ Թութուշը գոռաց, ու ես մինչև արթնացա ու ուշքի եկա, զգացի, որ շուռ ենք գալիս։ Հետո Եղիշից հարցրի՝ ինչ ա եղել, ասեց՝ փոքր դիք կա, հետո էլ տեսադաս չկա, քեզ թվում ա ուղիղ ա, բայց ձախ ա մտնում, ու նշան էլ չկա, որ վարորդին հուշի։ Վթարից հետո 3 ամիս պառկած եմ եղել, իսկ Վարդուհու մահվան մասին իմացել եմ 3 թե 4 օր հետո հիվանդանոցում։ Ես մինչև վերջ հավատում էի, որ իրեն ոչ մի բան չի եղել, բայց անկեղծացավ Արմուշը։ Առաջարկում ենք նաև մի քանի այլ լուսանկար դիտել։